plus que des souvenirs que tu reviens. Նրան Արցախում սպասում էին անհամբերությամբ, բեմում Պատրիկ Ֆիորին է, 10 տարի անց կրկին Արցախում է. Իսկապես լավ գործ են կատարել Արցախում։ Ես հպարտանում եմ, երբ տեսնում եմ, որ այստեղ մարդիկ արթնանում են եւ սկսում կառուցել, քարը քարի վրա դնել։ Ուզում եմ, որ այդ ամենը շարունակվի ու զարգանա Արցախը։ Մեծ բեմերից հետո երգել մի երկրում, որտեղ քեզ սպասում եւ սիրում են։ Ֆրանսայի երգիչը խոստովանում է. Համերգից առաջ արտիստին հատուկ է հուզմունքը. Ստեփանակերտում ամեն ինչ այլ էր։ Ընդհանրապես ելույթից առաջ միշտ վախ ես ունենում, չիմանալով թե ինչպես կանցնի այն, բայց այսօր ինձ շատ լավ էի զգում տեսնելով ժողովրդի հոծ բազմությունը, զգալով թե ինչպես են քեզ սատարում ու երկրպագում։ Շուշիի մշակույթի պուրակը շարունակաբար մեծանում է, այստեղ ծառ է տնկել նաև Պատրիկ Ֆիորին, պուրակը խաղաղության և կյանքի շարունակության խորհուրդն ունի։ Ես իմ պապերի ժառանգն եմ, հայ եմ, և խնդրում եմ, որ իմ բացակայության ընթացքում լավ հետևեն այդ ծառին։ Աշխարհահռչակ երգիչն իր հայկական արմատները երբեք չի թաքցրել։ Պապը ծնվել է Հայաստանում, այնուհետև գաղթել է Ֆրանսիա ու հաստատվել Մարսելում, տասնամյակներ անց թորն Արցախում Դլեյաման է երգում։ Ասում է ընտանիքի սպատվին է։ Ես հայերեն երգում եմ Ռուսաստանում, Լիբանանում, հայերեն երգում եմ աշխարի բոլոր կողմերում, նաև դուդուկ եմ նվագում։ Դլեյաման երգելն ինձ համար պատիվ է, ամեն անգամ երգելով հիշում եմ հորս և մեր ընտանիքը։ Պատրիկ Ֆիորին չգիտի, թե Հայաստանի որ բնակավայրում է ծնվել իր պապը։ Նա ասում է, որ շարունակում է փնտրել արմատները, բայց և շտապում ավելացնել. Մեծ հաշվով ոչինչ չի փոխվի, մնում է նույն հայը։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, ժամը լրատվական։